Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Մենք շարունակում ենք հետևել հետընտրական տրամադրություններին, որոնք այս օրերին մեծամասամբ ձևավորվում են ազատության հրապարակում։ Այստեղ հացադուլն է շարունակում Ռաֆի Հովանեսյանը, ինչպես գիտեք, նրան այցելում են քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ։ Շատերը Ռաֆի Հովանեսյանին խորհուրդ են տալիս հրաժարվել հացադուլի այդ ծայրահեղական համարվող քայլից։ Այսօր մենք կլսենք ազգային ժողովի փոխոսնակ Էդուարդ Շարմազանովին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այցելել եք Ռաֆի Հովանեսյանին։ Չեմ այցելել։ Իսկ միտք ունեք այցելելու։ Մեր խմբավորության ներկայացուցիչները այցելել են, եւ եթե դրա անհրաժեշտությունը լինի, կմտածեմ։ Այսօր ներքաղաքական տրամադրությունների ձևավորման կենտրոնի համարվում նաեւ սահմանադրական դատարանը, եթե համաձայն եք։ Ինչ որոշում պիտի ակնկալել ըստ ձեզ համանրադրական դատարանը։ Համանրադրական դատարանից պետք է ակնկալել միայն ու միայն օրինական իրավական որոշում, որովհետև ցանկացած քաղաքակիր երկրում, երբ որ կողմերից մեկը համաձայն չէ կամ վիճարկում ընդդությունների արդյունքները, ճանապարհը մեկն է։ Դա իրավական ճանապարհն է դատարանների միջոցով։ Մեր համանրադրությամբ դատական իշխանությունը ունի առանձնացած գործադիր եւ օրենսդիր իշխանությունից, եւ այդ իմաստով ճանապարհը մեկն է, եւ ցանկացած որոշում համարական դատարանի պետք է պարտադիր լինի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար, այդում նաեւ թե ընդդիմության եւ թե իշխանության համար, քանի որ խնդիրը արդեն իրավական տիրույթում է, այդ իմաստով քաղաքական որևէ գործիչ, որևէ քաղաքական հուսակցություն պետք է զերծ մնա ճնշումներից համարական դատարանի սպասված որոշման վրա։ Համանրադրական դատարանի որոշումը համարել վերջակետ, փակում է քաղաքական բանավեճի պատուհանը, թե ոչ։ Համանրադրական դատարանի որոշումը դա հենց վերջակետն է իրավական առումը, որովհետև համանրադրական դատարանը մեր պետության բարձրագույն դատական ատյանն է, եւ այդ իմաստով բնականաբար համանրադրական դատարանի որոշումը ցանկացած երկրու պետք է լինի վերջակետ, որովհետև մարկային հասարակությունը եւ քաղաքականությունը, քաղաքականության պատմությունը այլ մեխանիզմներ չի ստեղծել։ Դու պետք է ունենաս փաստեր, եւ բոլոր խնդիրները պետք է լուծվեն ոչ թե ով բարձր է գոռում, ով ավելի շատ մարդ է հավաքում հրապարակում այդ տարբերակով, այլ պետք է իրավական տարբերակով լինի, որը որ կա բոլոր երկրում։ Հակառակ դեպքում կարող է շատ վատ նախադեպ ստացվել, որ յուրաքանչյուր ընտրությունից հետո այս կամ այն տեխնացուն, որը համամիտ չէ կամ կարծում է, որ իրոք իր ձայները քիչ են հաշվել կամ եւ այլն, նա կարող է ասել, որ եթե ինձ ձեռնտու չէ ընտրությունների արդյունքները, ուրեմն պետք է իմ դիակի վրայով կամ այլ ճանապարհով գնալ խնդրի լուծման։ Խնդրի հանգուցալուծումը մեկն է, իրավական, իսկ իրավական խնդրի հանգուցալուծումը դա բացառապես տեղի ունենում համանրադրական դատարանում։ Համանրադրական դատարանում պարզ է, ինչ է տեղի ունենում, բայց ազատության հրապարակից այլ պահանջներ են հնչում։ Հիմա ինչպես վարվել դրանց հետ։ Նախ պետք է ասեմ, որ այստեղ հակասություն կա։ Գործիչը որևէ որ կամ կոմնակիցները, որոնք որ դիմել են համանրադրական դատարան, նրանք զուգահեռաբար իրականացնում են քայլեր, որոնք մեկը մյուսին չի համապատասխանում։ Նրանք իրականացնում են քաղաքական ակցիա եւ միաժամանակ դիմում են համանրադրական դատարան։ Չսպասելով համանրադրական դատարանի վճռին, նրանք այդ գործիչը հայտարարում են, որ ես չեմ ընդունելու համանրադրական դատարանի վճռը կամ դա ձևական է։ Եվ այդ իմաստով կարծում եմ դա մի քիչ ավելի քաղաքական կապրիզի է նմանվում։ Մենք պետք է զերծ մնանք քաղաքական կապրիզներից։ Մենք պետք է լուրջ խնդիրներ լուծենք։ Հակառակ դեպքում յուրաքանչյուր ընդդիմադիր տեխնացու, յուրաքանչյուր տեխնացու, որը հավաքել է 50%-ից պակաս ձայն, կարող է հայտարարել, որ ես համամիտ չեմ եւ գնում եմ իմ ցանկացած ճանապարհով։ Սա իրավական ճանապարհ չէ, սա քաղաքական ավանտյուրայի ճանապարհ է, սա շանտաժի ճանապարհ է քաղաքակիրթ աշխարհում, նաեւ արևմտյան երկրներում, որի արժեքային համակարգի կարող է նաեւ հարգարժան ընդդիմադիր տեխնացու Ռաֆի Հովանեսյանը, այնտեղ կա շատ լավ ավանդույթ։ Պարտված տեխնացուն շնորհավորում է հաղթող տեխնացուին։ Եթե դու համամիտ ես, դու պետք է վիճարկես դատարանում, եւ դատարանը որոշումը կկայացնի, ինչ որոշում էլ որ կայացնի, պետք է մենք բոլորս դրա հետ համաձայնենք։ Ընդդիմությունը ասում է, մենք 540,000 ձայներ ունենք։ Ինչի ասեմ, այդպես է։ Այդպես է։ Ասում եմ, մի փոքր ավելի էլ ունենք։ Հիմա հենց դա են վիճարկում համանրադրական դատարանում։ Եվ խոշոր հաշվով ասում է, որ
տվեք այդ ձայների համապատասխան իմ տեղը այս քաղաքական իրականությունում։ Ես ճիշտ նկարագրեցի խնդիրը եւ ընդդիմության պահանջը։ Եղ ընդդիմության պահանջը մի քիչ ճիշտ ձևակերպված չէ, ոչ թե ամբողջական իշխանություն, թե իշխանության իմ տեղը տվեք։ Նախ պետք է ասեմ, որ մենք շատ բարձր ենք գնահատում եւ բնականաբար հաշվի ենք նստում բոլոր այն քաղաքացիների հետ, բոլոր այն դժգոհությունների հետ, որոնք որ կան մեր երկրում։ Եվ բնականաբար քաղաքական իշխանությունը իր ապագա գործողություններում չի կարող հաշվի չնստել այս մեծ զանգվածի, այս մարդկանց կարծիքի հետ։ Բնականաբար մեր բարեփոխումների մեջ մենք պետք է հաշվի առնենք նաև այն, որ շուրջ 540 000 մարդ ձայն է տվել երկրորդ տեղը զբաղեցրած թեկնածուին։ Սա մեկ։ Բայց եթե մենք յուրաքանչյուր ընտրական պրոցեսից հետո մտնենք մի ցիկլ, որ ես այսքան ձայն ունեմ, ուրեմն բերեք նոր արտահայտություններ անենք, դա կամայականության կնմանվի։ Կա սահմանադրություն բոլոր քաղաքակիրթ երկրներում, կա մի ճանապարհ, այդ ճանապարհը հետևյալն է։ Կա սահմանադրություն, դա իրավական եւ քաղաքական ճանապարհն է։ Իրավական ճանապարհը հուշում է, որ նրանց պահանջները պետք է լինեն իրավական եւ իրատեսական։ Հիմա իմ կողմից շատ հարգված ընդդիմադիր իմ գործընկերների պահանջները ոչ իրավական են, ոչ իրատեսական են։ Հայաստանը ոչ միապետություն է, ոչ էլ այլ միջնադան եկիր է, որպեսի յուրաքանչյուր պետության առաջնորդ ինչպես ուզի, այնպես էլ վարվի։ Ասում են՝ ցրեք ազգային ժողովը։ Ես իրենց հարց եմ տալի, սիրելի գործընկերներ, ինչպես ցրենք ազգային ժողովը։ Սա մեկ, եւ երկրորդը՝ ինչու ցրենք ազգային ժողովը։ Որովհետև ասեցի, չի համապատասխանում այսօր ընդդիմության մենք մեկ ամիս հետո կամ մայիսի 5-ին տեղի են ունենալու Երևանի ավականու ընտրություններ։ Դուք պատկերացնում եք մեկ այլ ուժել հավաքի Երևանի ընտրություններում, դրիվ նոր, ասենք քաղաքական ուժ հավաքի երկրորդ տեղը վերցնի, եւ հիմա այլ ասի, քանի որ Երևանի ընտրությունները ցույց տվեցին, որ մեր քաղաքական ուժը ունի այսքան ձայն, ուրեմն ես առաջարկում եմ նոր պարլամենտական ընտրություններ, քանի որ ինձ չի բավարարում, որպես իմ ֆրակցիայի քանակը պարլամենտում։ Ընտրությունները պատվերով համերգ չեն։ Մենք, եթե այսպիսի տրամաբանությամբ գնանք, մենք ամեն տարի կգնանք ընտրություն իրականացնելու ճանապարհով։ Մենք պետք է գիտակցենք, որ ընտրությունները ցույց են տալիս, թե ինչպիսի մտնոլոր կա քո երկրում, եւ ի վերջո քո հասարակության մեծամասնությունը ում է վստահում բարեփոխումների կուրսը կամ կառավարումը երկրի ապագա տարիների ընթացքում։ Բերեք մի փոքր ավելի պարզ ձևակերպենք խնդիրը։ Իշխանության, ավելի շուտ հանրապետական կուսակցության խնդիրը կամ ընդդիմախոսը Ռաֆի Հովանեսյանն է, թե ժառանգություն կուսակցությունը։ Որտեղ է քաղաքական բանավեճը տեղի ունենում, անձերի միջև, թե կուսակցություններին կամ քաղաքական միավորներին։ Պետք է ասեմ, քաղաքական բանավեճ ես չեմ տեսնում, որովհետև հանրապետության նախագահը հրավիրել պարոն Հովանեսյանին երկխոսության, որպեսզի նստեն եւ քննարկեն եւ որոշեն քաղաքական օրակարգը։ Քաղաքական օրակարգը մի բան է, խնդիրների լուծումը մի բան է, ծրագիր ներկայացնելը մի բան է, ասել, որ իմ դիակի վրայով կլինի երկնակալության արարողությունը, դա լրիվ այլ բան է։ Նման հայտարարությունները որևէ քաղաքական օրակարգի հետ կապ չունեն։ Այո, ամբողջ աշխարհում կա մի ճանապարհ, ճանապարհը մեկն է՝ երկխոսություն նստել, քննարկել, առաջարկել օրակարգ։ Նիշբախտաբար այս 21 տարիների ընթացքում մեր երկրում բոլոր ընդդիմադիր ուժերը առանց բացառության երբեք այլ ընտրանքային ծրագրեր չեն ներկայացել, միշտ քննադատել են։ Ինչ ես առաջարկում։ Այս տարիներ ես արդեն 5-6 տարի աշխատում եմ պարլամենտում, որևէ բյուջեի քննարկման ժամանակ ընդդիմությունը այլ ընտրանքային բյուջեի ծրագիր չի ներկայացել։ Կառավարության ծրագրի հաստատման ժամանակ ընդդիմությունը այլ ընտրանքային կառավարության ծրագիր չի ներկայացել։ Ամենահեշտը քննադատելն է։ Եվ մի բան պետք է գիտակցենք, որ մենք պետք է վերջնանք անլուրջ քաղաքական կապրիզներին։ Մենք պետք է գնանք ճիշտ ճանապարհով։ Սա չի նշանակում, որ երկրում չկան դժգոհություններ, սա չի նշանակում, որ պրոբլեմներ չկան։ Իհարկե կան բազմաթիվ պրոբլեմներ, կան բազմաթիվ խնդիրներ, որոնք օր առաջ լուծելու կարիք ունեն, բայց դրա ճանապարհը նստել եւ ծրագրային քննարկումներն է, այլ ոչ թե ասել
Ես եթե այսպես եմ ուզում, ուրեմն այդպես պետք է լինի։ Չի կարելի քաղաքական process-ները տանել դեպի փակուղի, այնուհետև իշխանությունն ու հասարակությունը գլուխ կոտրոկի մեջ ընկնի, թե ինչպես պետք է անի, որ այդ մարդուն փրկի իրան դուրս բերի փակուղից։ Այս ընթացքը փակուղի է տանում։ Համենայն դեպս ես գտնում եմ, որ միակ ճանապարհը դա երկխոսությունն է եւ քաղաքական օրակարգը։ Համենայն դեպս այսօր ես ընդդիմադիր Թեգնացուի մոտ քաղաքական օրակարգի բացակայություն եմ տեսնում։ Լավ, այդ դեպքում ում առաջարկի շուրջ պիտի տեղի ունենա ձեր նշած երկխոսությունը։ Կարևորը բովանդակությունն է։ Կարևորը բովանդակությունն է։ Ես կարծում եմ, որ այստեղ ձևնել է երկրորդական։ Երբ որ մենք ասում ենք, որ ազատության հրապարակը երկխոսության տեղ չի, մենք ոչ թե ասում ենք, մենք դեմ ենք ազատության հրապարակին կամ այնտեղ մարդկանց կոչերին, ոչ, մենք ասում ենք, որ կա քաղաքակիրթ ճանապարհ։ Երկխոսությունը նրա համար է, որպեսզի մարդիկ նստեն եւ իրենց քաղաքական թիմերով երկու կողմով նստեն եւ քննարկեն։ 1000 հոգու մեջ, 500 հոգու մեջ երկխոսություն չի լինում, դա միտինգ է։ Եթե միտինգ են հրավիրում, թող ասեմ, միտինգ են հրավիրում։ Երկխոսությունը չի լինում լրատվամիջոցների մոտ, երկխոսությունը չի լինում շատ դեպքերում հրապարակային եւ մեր գործընկերը, որպես նաեւ փորձառու դիվանագետ, պետք է դա շատ լավ իմանա։ Եվ կարեւորը այստեղ բովանդակությունն է, ոչ թե ձևը։ Այո, Հայաստանում շատ լուրջ անհրաժեշտություն է, որպեսզի բոլոր քաղաքական ուժերը ներկայացնեն իրենց քաղաքական օրակարգը եւ նաեւ բարեփոխումների ծրագիրը։ Իշխանությունը մեկ անգամ չէ այս տարիների ընթացքում ապացուցել, որ այո, մենք լայնախոհ ենք, մենք պատրաստ ենք լսել, մենք չենք ասում, որ մեր ասածը դա վերջին ճշմարտությունն է, մենք պատրաստ ենք լսել, բայց պատրաստ ենք լսել քաղաքական օրակարգ, տնտեսական օրակարգ, սոցիալական օրակարգ, այլ ոչ թե սադրանքի կամ շանտաժի կամ փակուղու տանող օրակարգ։ Նախագահի այս ազատության հրապարակ հնարավոր համարում եք։ Նախագահի խոսնակ պարոն Արզումանյանը դրա շուրջ սպառոշ պատասխան տվել է, ես ավելացնելու բան չունեմ, չնայած կարող եմ ասել, որ քաղաքականությունը ինչպես Բիսմարկն ասում հնարավորինի արվեստ է։ Ռաֆ Հովանեսյանը ասում է, ես մի անգամ գնացել եմ նախագահական նստավայր, մի անգամ էլ թող նախագահը գա ազատության հրապարակ։ Գիտեք ինչ կա, պետք չէ։ Դիտիք պարզունակ է իհարկե։ Պետք չէ այդքան անլրջացնել հա process-ը, որովհետև եթե այդպես մտածենք, նախագահի թիմակիցների մի մասը արդեն այցելել է պարոն Հովանեսյանին, մենք դրա մի քիչ առաջ էլ ասացի, խնդիրը բովանդակությունն է։ Խնդիրը բովանդակությունն է։ Եթե պարոն Հովանեսյանը Հացադուլյանին որպեսի այցելենք, այլ բան է։ Եթե ինքը Հացադուլյանին որպեսի ներկայացնի քաղաքական օրակարգը, դա լրիվ այլ բան է։ Այսօր ասում եմ, անհրաժեշտություն է, որպեսի մենք չգնանք փակուղի տանող ճանապարհով։ Այսօր անհրաժեշտություն է, որպեսի մենք չգնանք եւ զերծ մնանք ցնցումներից։ Մեզ բոլորիս անհրաժեշտ է շուտապույտ խնդիրների լուծում։ Իսկ շուտապույտ խնդիրների լուծումը ցնցումներով, փակուղի տանող ճանապարհներով, քաղաքական ավանտյուրա հիշեցնող քայլերով իրատեսական չեն։ Բոլոր ընդդիմադիր գործիչները եւ իշխանությունը եւ ընդդիմությունը պետք է գիտակցեն, որ պահանջները պետք է լինեն իրատեսական։ Եթե քո պահանջները իրատեսական չեն, եւ նաեւ քո թիմակիցները չեն տեսնում քո հաջորդ քայլը որն է լինելու, ապա կարծում եմ այստեղ խնդրեմ կա։ Բերեք մի հարցում էլ իրատես լինենք։ Այսօր ընդդիմություն ասելով դուք ում նկատի ունեք։ Այսօր ընդդիմություն ասելով ի նկատի ունեմ թե ժառանգությանը, թե դաշնակցությանը, թե հակին։ Չէ, դուք այդպես համահարտեսնում եք, բայց դերակատարը ժառանգությունն է այսօր։ Թեև այստեղ էլ մի նրբություն կա, որը ժառանգությունն է։ Իսկ ինչու դերևս։ Որովհետև ապագայում մենք ունենք ավականու ընտրություններ Երևանի, որտեղ մենք ականատես կլինենք, որ ընդդիմադիր տարբեր ուժեր կպայքարեն միմյանց դեմ, որպեսի տեսանելի լինի մեր հասարակությանը, ով է իրականում երկրորդ քաղաքական ուժը։ Քանի որ առաջինը պարզ է, ես այն կարծիքին եմ, որ բոլոր թերություններով հանդերձ է, բոլոր բացերով հանդերձ հանրապետական կուսակցությունը ունի բոլոր շանսերը, որպեսզի այս ընդդիմությունները եւս հաջողությամբ ավարտի, այսինքն իսկ երկրորդ տեղի համար մենք դեռ կտեսնենք այլ ընտրանք ընդդիմություն կամ ընդդիմադիր ուժերի միջև նաեւ փոխադարձ պայքար։ Այսինքն ավականու ընտրություններում Երևանի դուք ենթադրում եք պայքար ընդդիմության միջև գծավալ։ Նաև ընդդիմության միջև գծավալը եւ այլ ընտրանք ընդդիմության միջև գծավալը։ Դա ամենաձեռնտու տարբերակը կլինի իշխանության։ Իշխանությունը անկախ նրանից, թե իրենք ինչպեսի մեր ընդդիմադիր գործընկերները կամ մեր մրցակիցները ինչպեսի մարտավարությամբ կգնան, իշխանությունը երբեք որևէ մեկի դեմ չի պայքարել։ Ի տարբերություն մեր հարգարժան ընդդիմադիր եւ այլ ընտրանքային գործընկերների, մենք միշտ պայքարում ենք հանուն մեր ծրագրերի իրականացման։ Այս ընտրություններին եւս մենք պետք է պայքարենք հանուն ավելի լավ Երևանի։
Հիմնարկության մասին Ռաֆի Հովանեսյանը բացահայտ արդեն ցույց է տալիս, որ ինքը քաղաքական կոնսոլիդացիա չի առաջարկում եւ այդպես մեծ սիրով էլ չի հրավիրում քաղաքական ուժերին, թե եկեք միացեք մյուս փուլը, ընտրական Երևանի ավականո ընտրությունները միասին անցկացնենք։ Դուք վերլուծել եք կամ հասկացել եք այս նրբության իմաստը որն է եւ ինչու է Ռաֆի Հովանեսյանը այդ քայլը կատարում։ Ես քիչ առաջ ասացի, որ պայքարը պետք է ծավալվի ոչ միայն առաջի տեղի, այսինքն իշխանության եւ ընդդիմության, այլ պայքարը պետք է ծավալվի ոչ իշխանական ուժերի միջև։ Եվ մենք նաեւ ականատեսն ենք եղել եւ 2009-ի նույն ավական ընտրություններում, երբ որ ՀԱԿ-ի կողմից իրականացված պրեսինգի արդյունքում Ռաֆի Հովանեսյանի գլխավորած ժառանգություն կուսակցությունը ձեռնպա մնաց եւ չմասնակցեց ընտրություններին, այնուհետեւ նրանք հրապարակավ հայտարարեցին, որ դա իրենց սխալներից մեկն էր։ Ինչպես նաև պարլամենտական ընտրությունների ժամանակ մենք տեսանք, որ այո, շատ իրատեսական է, որ ընդդիմադիր եւ ոչ իշխանական ուժերը նաև խնդիր ունեն պայքարելու ընդդիմադիր էլեկտորատին տիրանալու համար։ Եվ այս իմաստով անխուսափելի է, ուզի իշխանությունը, չուզի իշխանությունը, ուզի ընդդիմությունը, չուզի ընդդիմությունը, անխուսափելի է նաև պայքարը այդ ֆրոնտում։ Բայց Ռաֆի Հովանեսյանը ասում է, ես ժառանգություն կուսակցությունը չեմ այլևս, ես ներկայացնում եմ Հայաստանի քաղաքացիներին։ Նրբությունը իմ կարծիքով հենց այստեղ է, եւ դու ձեր արչեւ ինքը Հայաստանի քաղաքացուն է առաջարկում, ոչ թե ժառանգություն կուսակցությունը կամ որևէ այլ կուսակցության ներկայացուցիչ։ Ես չեմ կարծեմ, որ Ռաֆի Հովանեսյանն է միայն, որ պետք է ներկայացնի Հայաստանի քաղաքացիներին։ Չէ, այս բանի մասին է խոսքը։ Ձեզ եւ ինձ հասած ինքը չի ներկայացնի, շատ քաղաքացիների, Հայաստանի քաղաքացիներին տարբեր քաղաքական ուժերը ներկայացնի, եւ Հայաստանի քաղաքացիները շատ հագիրով այդ 540,000-ին, պետք է չզարմանափակվենք այդ 540,000-ով, Հայաստանի քաղաքացիները շատ ավելի շատ են, եւ հաստատ պարզ թվաբանական հաշվարկով 861,000-ը շատ ավելի մեծ է, քան 540,000-ը։ Այնուամենայնիվ մենք պատրաստ ենք լսելու այդ 540,000-ի հավաքական կարծիքը բարեփոխումների կուրսի նկատմամբ, այլ ոչ թե կապրիզների։ Ով պիտի առաջարկի հանգուցալուծումը, մոտենում ենք մեր զրույցի ավարտին։ Բնականաբար հանգուցալուծումը պետք է առաջարկի իշխանությունը, եւ իշխանությունը առաջարկել է այդ հանգուցալուծումը։ Իշխանությունը նախագահի աշխատակազմի մակարդակով առաջարկել է Ռաֆի Հովանեսյանին հանդիպել եւ քննարկել։ Ցավոք սրտի դեռևս առաջարկը չի ստացել adekvat պատասխան։ Այսինքն ընդունում եք, որ քննարկվելիք խնդիր կա։ Քննարկվելի խնդիր միշտ կա, եւ այն երկրում, որտեղ քննարկվելի քաղաքական հանգուցալուծմանը վերաբերող, բնականաբար քննարկվելի խնդիրներ չեն կարող լինել մի երկրում քննարկվելի խնդիրներ, եթե այդ երկրում ճգնաժամը նորի ավարտվել, երբ որ այդ երկրում կա գործազրկություն, երբ որ այդ երկրում կա սոցիալական բևեռվածություն, երբ որ այդ երկրում կա արդարության հետ կապված խնդիրներ, որի մասին մենք խոսենք, երբ որ այդ երկրում կա կոռուպցիա հետ կապված խնդիրներ, ինչպես կարող է չլինել քննարկվելի խնդիրներ։ Եվ հենց դրանով է պայմանավորված, որ նաև պարլամենտում մեր իզ նախաձեռնությամբ հրավիրվեց քաղաքական քննարկումներ բոլոր քաղաքական խմբակցությունների միջև։ Հանրապետականը միշտ պատրաստ է եղել եւ ինքն է նախաձեռնել քաղաքական քննարկումները, բայց խնդրում եմ եւս մեկ անգամ բոլորը շատ ճիշտ տարբերենք քաղաքական քննարկումները քաղաքական օրակարգը փակուղի տանող ճանապարհից։ Երբ որ ես ասեմ, ես ամենալավն եմ, ես ոչ մեկին իրա ոչ մեկի առաջ ես չպտի լսեմ, ես ինձ տանում եմ փակուղի, իշխանությունը ի տարբերություն ժառանգության առաջնորդի չի ասում իմ ասածները վերջին ճշմարտություններն են, իշխանությունն ասում է, այո եղբայր, մենք ունենք թերություններ, այո կան խնդիրներ, որոնք պետք է լուծենք, մենք առաջարկում ենք այս ճանապարհը, ո՞ր ճանապարհն ես առաջարկում դու, այ նստենք քննարկենք, բայց իր առաջարկած ճանապարհը դա ճանապարհ չի, դա ճանապարհ է, որը տանում է դեպի խորը անդուտ։ Ավարտում ենք, բոլորը ասում են, որ պետք է գնալ փոփոխությունների, ընդ որում գնալ հիմնարար փոփոխությունների, եւ որևէ կոսմետիկ գործողություն այստեղ էական դերակատարություն չի ունենա։ Դա ասում է եւ իշխանությունը, դրան եւ մղում է ընդդիմությունը, ընդդիմությունը։ Դուք կասեք, փոփոխություն ասածը ինչ է ենթադրում, ո՞ր ժամկետում եւ ո՞ր օղակից։ Նախ, փոփոխություն ասածը ենթադրում է այն բարեփոխումների լայն կուրսի շարունակականությունը, որը իրականացվել է այս ընտրությունների ընթացքում։
Եթե երբ որ մենք համեմատում ենք նույն առակայական եմ ասում խոսքի ազատության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում 2008-ին եւ 2013-ին մենք ունենք երկու տարբեր Հայաստան։ Երբ որ մենք տեսնում ենք իշխանությունների պատրաստակամությունը բաց հրապարակային աշխատանքը 2008-ին եւ 2013-ին երկու տարբեր իշխանություններ։ Երբ որ մենք ներկայացնում ենք մեր խնդիրների լուծումը եւ մեր թերությունները 2008-ին եւ 2013-ին դրանք երկու տարբեր Հայաստանն են։ Երբ որ մենք ներկայացնում ենք կոռուպցիայի դեմ պայքարը 2008-ին եւ 2013-ին, ելի տեսնում ենք, որ կա լուրջ տեղաշարժ։ Իհարկե, դրանով հանդերձ կան բազմաթիվ խնդիրներ եւ իշխանությունը պատրաստ է բոլոր այն ոլորտներում, որտեղ կանաժեշտ է թեկուս վիրաբուժական միջամտության գնալ այդ ճանապարհով։ Իշխանությունը պետք է գնա փոփոխությունների ճանապարհով, բայց այդ փոփոխությունները չպետք է լինեն ինքնանպատակ։ Փոփոխությունների նպատակը արդյունավետությունն է։ Մենք տեսել ենք, որ այս տարիների ընթացքում թերություններով հանդերձ, խնդիրներով հանդերձ, պրոբլեմներով հանդերձ այդ փոփոխությունները դրական արդյունք տվել են, եւ այն 59%-ը, որը ստացել է գործող նախագահը, շատ լուրջ վստահության պաշար են։ Բոլորը խոսում են 36-ից, 59%-ը այսպիսի պայմաններում, դա շատ լուրջ վստահության պաշար է, եւ բոլոր ժողովրդավարական երկրներում 55%-ից ավելի, ասենք նախագահները ընտրվում են 53-ից 58, մինչեւ 60%, ասենք երբ որ մի երկրում որտեղ կա 35% աղքատություն, մի երկրում որտեղ կա բազմաթիվ խնդիրներ, քո հասարակության մեծամասնությունը այդ խնդիրների լուծումը կապում է գործող նախագահի եւ իշխանության հետ, խոսում եմ մի փաստի մասին, որ նրանք տեսնում են այն դրական տեղաշարժը, տեսնում են այն լույսը, դեպի ուր նրան տանում է իշխանությունը, բայց իշխանությունը միայնակ չի կարող այդ ամեն ինչը լուծել։ Իշխանությունը պատրաստ է իր թերությունները ներկայացնել, իշխանությունը պատրաստ է լսել մեր ընդդիմադիր գործընկերներին, ինչու՞ չէ նաև քաղաքացիական հասարակության առաջարկությունները, քանի որ իշխանության փիլիսոփայությունը հետևյալում է։ Մենք բոլորը մասնակցել փոփոխություններին նաև, այդ ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Մեզ համար իշխանությունը նպատակ չէ, իշխանությունը ընդամենը միջոց է, որպեսզի մենք կարողանանք լուծել այն խնդիրները, որոնք որ կան մեր պետության առջև։ Ի վերջո, թե գործող նախագահ, թե հանրապետականը ապացուցել են մի բան. մենք երբեք չեն գնում բաժան-բաժան անելու ճանապարհով, մենք գնում ենք միավորման եւ կոնսոլիդացիայի ճանապարհով։ Ճիշտ ճանապարհը դա է, քանի որ մենք բոլորս մի նավի անդամներ ենք, այդ նավի անունն էլ Հայաստան է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Հարցազրույցում դուք լսում եք ազգային ժողովի փոխխոսնակ Էդուարդ Շարմազանովին։ Հաջողություն։